Ազգային փոքրամասնությունները դեմ են ցեղասպանություններին եւ իրենց կազմակերպած միջոցառումներով կոչ են անում ՄԱԿ-ի անդամ բոլոր երկրներին ճանաչել եւ դատապարտել հայոց ցեղասպանությունը։ Օրվա համայնքը Վարդաբլուր առաջնային անհրաժեշտության է համայնքի խմելու ջրի խնդիրը, իսկ ոռոգման ջուր առհասարակ չկա։ Վահագնաձոր համայնքում այսօր եկեղեցի է օծվել, վերեխոյացել նաև հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը հավերժացնող խաչքար։ Պատմական օրվա իրադարձությունները մոլորակի այս թողարկման ընթացքում։ Ֆորտունամարզայինի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի հերթական թողարկումը, բարև ձեզ։ Ուկրաինացի, Բելարուս, ասորի, եզդի, քուրդ, վրացի, հույն, հրեա եւ ռուս ազգային փոքրամասնությունները դեմ են ցեղասպանություններին եւ իրենց կազմակերպած միջոցառումներով կոչ են անում ՄԱԿ-ի անդամ բոլոր երկրներին ճանաչել եւ դատապարտել հայոց ցեղասպանությունը եւ կանխել ներկայումս եզդի ժողովրդի նկատմամբ իրականացվող ցեղասպանությունը։ Վաչե Մատինյանը զրուցել է Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմի ազգային փոքրամասնությունների հարցերով մասնագետի հետ։ Հայոց ցեղասպանության 100-ամյա տարելիցին նվիրված հերթական միջոցառումն է։ Հայաստանի 11 ազգային փոքրամասնություններով բնակեցված համայնքները համերգային ծրագրերով ներկայացրին իրենց կոչը ՄԱԿ-ի անդամ բոլոր երկրներին ճանաչել եւ դատապարտել հայոց ցեղասպանությունը։ Հայաստանի ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչները այսպես իրենց վերաբերմունքն են արտահայտում հայոց ցեղասպանության հետ կապված եւ պատմական զուգահեռներ անցկացնում դրանց հաջորդող ցեղասպանությունների եւ ներկայումս եզդի ժողովրդի նկատմամբ իրականացնող ցեղասպանության միջև։ Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմի ազգային փոքրամասնությունների հարցերով մասնագետ Նարինե Գուլյանը իր խոսքում նշեց, որ երեկոյի գաղափարը ուղերձն է ՄԱԿ-ի անդամ պետություններին ճանաչելու եւ դատապարտելու հայոց ցեղասպանությունը, որպեսզի այլևս աշխարհում չկրկնվեն նման ոճագործություններ։ Ամենակարևորը այն է, որ ճիշտ է, միջոցառումներ շատ են անցկացվել այս տարվա մեջ, քանի որ 100-ամյակին հայոց ցեղասպանության 100-ամյակին էր նվիրված, բայց այս միջոցառումը տարբերվում է նրանով, որ մասնակցում են Հայաստանում բնակվող բոլոր ազգային փոքրամասնությունները, որոնք 11 համայնքներ ունեն ազգային փոքրամասնությունները, եւ այդ բոլոր համայնքները իրենց մասնակցությունն են ցուցաբերել եւ իրենց վերաբերմունքն են ցուցաբերել հայոց ցեղասպանությանը նախ եւ առաջ, պահանջելով ճանաչում, դատապարտել եւ ճանաչել հայոց ցեղասպանությունը, ամբողջ աշխարհին են դիմում, եւ երկրորդը ընդհանրապես բոլոր ցեղասպանական գործողություններին, պատերազմներին եւ տերորին ոչ ասելու նպատակով։ Համերգի ընթացքում իրենց ազգային երգն ու պարը ներկայացրեցին ուկրաինացի, բելառուս, ասորի, եզդի, քուրդ, վրացի, հույն, հրեա եւ ռուս երիտասարդները։ Նրանք մի հարցում համակարծիք են. միայն ճանաչումն ու դատապարտումը կկանխի նոր ցեղասպանությունները։ Միջոցառման թեման դա նվիրված է մեր հայոց ցեղասպանի 100-ամյակի կապակցությամ։ Այսօր դեպի մենք միշտ պահանջ կոտենք Թուրքիայի կառավարությանը եւ միան ոչ թե եզդիները, այսօրվա դրությամ ունակ Իրաքում Շանգանում, որտեղ մեր եզդիներն են ապրում մոտավորապես 700,000 ազգաբնակչություն, եւ դու ինդրդ արդեն կուրսի մեջ եք, անցյալ տարվանից առ այսօր սկսում են կոտորած։ Վերջում վաստակավոր արտիստ եւ բեմադրության ռեժիսոր Ռազմիկ Խոսրոևը ընթերցեց Հայաստանի ազգային փոքրամասնությունների ուղերձը ՄԱԿ-ի անդամ պետություններին, որտեղ, ինչպես արդեն նշվեց, գլխավոր կոչը ճանաչումն է։ Վաչե Մատինյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։
Լոռոմարզի Վահագնաձոր համայնքում այսօր եկեղեցի է օծվել, վերեխոյացել նաև հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը հավերժացնող խաչքար։ Կոգարած թեմի առաջնորդ գերաշնորհ Տեր-Սեփուր արքիպիսկոպոս Չուլջանը նշել է, որ սա պատմական իրադարձություն է, քանի որ համայնքում մինչ օրս եկեղեցի չի եղել։ Սարգիս Գոքորյանի տեսանյութը։ Լոռոմարզի Վահագնաձոր համայնքը հիմնադրվել է 1890-ական թվականներին, երբ մեկնարկել է Հայաստան-Ռուսաստան երկաթուղու կառուցումը։ Հարևան շրջաններից երկաթուղու կառուցման գործում ներգրավված անձինք հետագայում պիտի դառնային գյուղի հիմնադիրները։ Այդպես էլ եղավ։ Ապագայում համայնքը զգալի զարգացում ապրեց, կառուցվեցին տներ, դպրոց, այստեղ տեղակայվեց նաև երկաթգծի շահալի կայարանը։ Այս ամենի հետ մեկտեղ, սակայն, համայնքում մինչ օրս չկար եկեղեցի։ Բնակիչների աղոթատեղին անմաչ Չելի վայրում գտնվող մատուռն էր, իսկ եկեղեցական արարողությունների համար վերջինները ստիպված էին լինում այցելել Վանաձոր կամ մեկ այլ համայնք։ Այս տարվա գարնանը բարերար Արտուր Փարեմուզյանի և վերջինիս որդիների Դավիթի, Զավենի և Մուշեղի ջանքերով և ֆինանսավորմամբ համայնքի կենտրոնում կայարանի հարևանությամբ մեկնարկեց նոր մատուռի շինարարությունը։ Այսօր այն օծվեց Գուգարած թեմի առաջնորդի ձեռամբ։ Սրբազան առաջնորդը օծում է 24-րդ մատուռը, վերջին տարիներին կառուցվել և կրկին Տեր-Սեփուր արքեպիսկոպոս Չուլջանի կողմից օրհնվել է 38 եկեղեցի և 24 մատուռ։ Մարզի հոգևոր առաջնորդը Վահագնաձորի համար օրը պատմական է համարում, քրիստոնյա հայ ժողովրդի համար եկեղեցու առկայությունը առավել քան կարևոր է։ Եկեղեցուն ներսում Օսման արարողությունից հետո մատուցվում է առաջին Սուրբ Պատարագը, որից հետո արքեպիսկոպոս Չուլջյանը հայտարարում է. Այսուհետ այստեղ հնարավոր է իրականացնել ցանկացած եկեղեցական արարողություն, պսակադրություն, կնունք, պատարագ։ Սիրելի Փարեմուզյաններ, Աստված օրհնի ձեզ, շնորհավորում եմ ձեզ այս եկեղեցիկ մադրանք կառուցման, դրա բարերարության ստանձման կապակցությամբ։ Եմ մաղթում, որ դուք լինեք երջանիկ, ուրախ և տեսնեք ձեր որդիների որդիներին և ձեր թոռներին ու ծոռներին ու ունենակ բարի ծերություն և ձեզ սիրելի ուխտավորներ, որ այսօր եկել եք, վստահ եմ մեկ հավատքով եք եկել, մեկ սկզբունքով և բոլոր նրանք, ովքեր գնում են որևէ եկեղեցու կամ մադրան բացման արարողությանը, օծման արարողությանը մասնակցելու համար, նրանք գնում են, այսինքն դուք ուխտավորներդ, եկել եք այստեղ վերա հաստատելու ձեր ուխտը Աստծու հետ, վերա հաստատելու ձեր դաշինքը Աստծո հետ, այսօր ուխտի օր է, թարմացրեք յուրաքանչյուրը ձեր ուխտը, որ պետք է լինենք մեր Սուրբ Ավետարանի պատգամներին հավատարիմ, որ մենք պետք է լինենք հավատարիմ մեր նախնյաց հիշատակի պատմության առջև, և որ մենք հավատարիմ պետք է լինենք մեր անկախությանն ու պետականությանը ընդհանրապես, և որ մենք պետք է միմյանց նկատմամբ հավատարիմ լինենք։ Ես իրավասու եմ մեր հարգարժան մարզպետ Արտուր Նալբանդյանի անունից և շնորհավորանքներ մաղթեմ համայնքի բնակիչներին այս սուրբ նվերի համար և շնորհակալություն հայտնեմ բարերարներին և նաև իմ անունից այս մեծ գործը կատարելու համար։ Եկեղեցու կողմից բարերարների ընտանիքն ու ճարտարապետը շնորհակալագրի արժանացան եկեղեցու կառուցումը կյանքի կոչելու համար։ Բարերար Արտուր Փարեմուզյանը փոքրինչ հուզված է, եկեղեցու կառուցման նախապատմությունն է ներկայացնում։ Կառույցը նվիրվում է բարերարի կնոջ Մարինե Մելոյանի հիշատակին։ Փարեմուզյանների ընտանիքում, երբ եկեղեցի կառուցելու միտքը հղացել է, անմիջապես սկսել են աշխատանքները։ Ասում են, Աստված է օգնել, որ եկեղեցին շատ կարճ ժամանակում վերբարձրանա։ Այդ ճանապարհին բազմաթիվ մարդիկ իրենց աջակցությունն են բերել ամենատարբեր հարցերով։ Սա նվերա իմ համայնքին, ժողովրդին մոտացնել Աստծուն, հավատքին, որ մենակ երկայն կյանքով չապրեն, էլի հավատան, որ իրոք Աստծու գոյությունը կա, որ երկայն կյանք էլ կա։ Եկեղեցու ճարտարապետը ամենայն ուշադրությամբ է կատարել աշխատանքները հայկական եկեղեցաշինության բոլոր կանոններով, իր տեսակի մեջ բացառիկ աղոթատեղին նաև այլ խորհրդանիշներ ու առանձնահատկություններ ունի, ասում է ճարտարապետը։ Հիմնական խնդիրը համաչափությունների մեջ, այսինքն եկեղեցու հատակագծային չափերի բարձրության հարաբերություն գմբեթի տրամագից, որ հայկական ճարտարապետության մեջ գրված են ոսկե կանոններով և խիստ պետք է պահպանվեն, իսկ արտաքին հարդարանքը, ներքին հարդարանքը հիմնականում
աղերսներ ունեն Անի Միջնադարյան ճարտարապետության միջև 13-րդ դարի եկեղեցաշինության ոճերի։ Նորակառույց Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցու Բաքում էլ ոչ պակաս կարևոր հուշակոթող է կանգնեցվել նվիրված հայոց ցեղասպանության 100-ամյա տարելիցին եւ 1.5 միլիոն անմեղ նահատակների հիշատակին։ Կոթողը եւս Գուգարաս թեմի առաջնորդի ձեռամբեր նվում։ Օրեսի օծի եւ սրփեսի աչթևն Աստվածային սուրբ նշանիս։ Աննախադեպ մարդաշատ Վահագնաձորում միջոցառումները շարունակվեցին նաև օրհնության արարողություններից հետո։ Գյումրից, Վանաձորից ժամանած հյուրերի, տեղի դպրոցի աշակերտների խոսքով ու կատարումներով հյուրերը հավաքվեցին արդեն եկեղեցու Բաքում։ Օրվա ավարտին բոլոր հյուրերին մատուցվեց օրհնված մատաղ, համայնքի բնակիչները խոսեցին եկեղեցու առկայության ու դրա կարևորության մասին, նշելով, որ այլևս ստիպված չեն լինի եկեղեցական արարողություններին մասնակցել այլ համայնքներում, այստեղ նաև հոգևոր առաջնորդ կլինի։ Մենք արդեն եկեղեցի ունենք, դրանով ասված ամեն ինչ։ Հայ մեջ, ոչ եշկինքս ես, սուպ եղեցյանունքո, երկը ես ակայցյունքո, եղեցի կամքո, ոպե եշկինև զև եշկին։ Կան է մանապազար, դու մեզ այսար, և թող մեզ պատիզ մեզ, և թող ու մեզ պատապանանց, և իտայի ձեցի փոչիչուն։ Այպ գաս է սիճայ է, ձիկու ակաչուն և զորիչուն, և պակավիճանս ամեն։ Սարգիս Գոքորյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Վահագնաձոր։ Եվ որվա համայնքը Վարդաբլուր 18-րդ դարի 60-ական թվականներից սկիզբ առած այս համայնքը գտնվում է Ստեփանավանի տարածաշրջանում մարզկենտրոնից 31 կիլոմետր հեռավորության վրա։ Առաջնային անհրաժեշտության է համայնքի խմելու ջրի խնդիրը, իսկ ոռոգման ջուր առհասարակ չկա։ Թե այլ ինչ խնդիրներ ունի Վարդաբլուրը, համայնքի ղեկավարից փորձել է պարզել իմ գործընկեր Անի Հարությունյանը։ Լոռու մարզի Վարդաբլուր համայնքում խնդիրների մի մասը իրենց լուծումը ստացել են համայնքային բյուջեյով, սակայն կան այնպիսիք, որոնք ֆինանսական մեծ ներդրում են պահանջում։ Գյուղում կա խմելու ջրի ցանցի նորոգման կարիք։ Ոռոգման ջուր չունեցող համայնքում կա 450 տնտեսություն և 1400 բնակիչ։ Վարդաբլուրն ունի նաև բերքի իրացման խնդիր՝ կարտոֆիլ ցորեն։ Խմելու ջրի, ոռոգման ջրի ամենաառաջնային խնդիրներից Սակալության խնդիր չունենք, շուրջորյա ջուր ունենք, բայց ասենք խողովակները վատ վիճակում են։ Որոգման ջուր արարեշտությունը, բայց չունենք ծավոք սաղթիր։ Գյուղում կա մշակույթի տուն, սակայն շենքը գտնվում է անմխիթար վիճակում եւ չի շահագործվում։ Ներհամայնքային ճանապարհները եւս նորոգման կարիք ունեն։ Վարդաբլուրում կա մեկ հակակարգտային կայան եւ համայնքի ղեկավարի խոսքով անհրաժեշտ է եւս 5-ը։ Չնայած խնդիրներին, համայնքում կա նաեւ դրական տեղաշարժ։ Կանանավոր գործիքը ծոցա ճանապարհն ասֆալտապատը, գործողը գեղեցի ունեն, գործողը դպրոց, գործող մանկապարտեր։ Անի Հարությունյան, Մոլորակ։ Այսքան այս թողարկման համար, կարճատև դադարից հետո առաջարկում ենք ծանոթանալ նաև եղանակային կանխատեսումներին Անի Մարուկյանի մեկնաբանմամբ։ Իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն և ամենայն բարիք։Լյուքս և տեխնոլայն խանութները միավորվելով առաջարկում են առավել շահավետ պայմաններ։ Բում ակցիա, գնելով համակարգիչն ընդամենը 190 000 դրամով կստանաք համակարգչային աքսեսուարներ, սեղան, Wi-Fi ռոտեր, պլանշետ կամ հեռախոս, շտապեք։ Եվս մեկ աննախադեպ առաջարկ, մինչև հոկտեմբերի 31-ը բջջային հեռախոսները և շատ այլ առաջարկվող տեսականին կարող եք գնել ինքնարժեքով, իսկ ապարիկն առավել հարմարավետ պայմաններով։ Լյուքս և տեխնոլայն, ասցեն, բոլորիս է ծանոթ, քաղաք Վանաձոր, Տիգրան Մեծի 28։ Լյուքս մասնագիտացված խանութ սրահ, խնայեք ձեր ժամանակը։
Շուրջ 10 տարի առաջ 68 ուսանողի համար իր դռները բացեց Հայաստանի ազգային ագրարային համալսանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ բարձրագույն մասնագիտական կրթություն է ստանում 500 ուսանող։ Տնօրինության մշտական ուշադրության կենտրոնում են ուսումնական բազայի հզորացումն ու կրթության որակի բարելավումը։ Բարեկարգվում է ուսումնական մասնաշենքը։ Մասնաճյուղում գործում են անասնաբուժասանիտարական փորձաքննության, սննդի անվտանգության, գեոդեզիայի, գյուղմեքենաների և սարքավորումների, ավտոմոբիլների և տրակտորների, մեքենաների մասերի, ֆիզիկայի և էլեկտրոտեխնիկայի, հողային հետազոտությունների և այլ լաբորատորիաներ ու կաբինետներ։ Ժամանակակից տեխնիկական միջոցներով հագեցած կոնֆերանս դահլիճը հնարավորություն է տալիս լիարժեք խորհրդատվություն անցկացնելու համար։ Ագրոտուրիզմի զարգացման բնագավառում, մասնավորապես տուր օպերատորների և շահագրգիր ֆերմերների վերապատրաստման գործընթացում, Հայաստանի ազգային ագրարային համալսանի Վանաձորի մասնաճյուղը սրտորեն համագործակցում է Լոռու մարզպետարանի և Ֆրանսիայի ՊԱԿ-ի մարզ այն խորհրդի հետ։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է լյուքս և տեխնոլայն էլեկտրատեխնիկայի խանութ սրահը, նաև Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ ծանոթանանք օթերևութաբանների կանխատեսումներին։ Լոռու մարզում հոկտեմբերի 18-ին օդի միջին ջերմաստիճանը սպասվում է 15 աստիճան տաքություն։ Այժմ ջերմաստիճանը ըստ քաղաքների գիշերային և ցերեկային ժամերին։ Տաշիրում գիշերային ժամերին սպասվում է 3 ցերեկը մինչև 13 աստիճան տաքություն։ Ալավերդիում գիշերը 6 ցերեկը մինչև 11 աստիճան տաքություն։ Սպիտակում գիշերը 4 ցերեկը մինչև 17, Ստեփանավանում գիշերային ժամերին կանխատեսվում է 4 ցերեկը մինչև 11, Վանաձորում գիշերը սպասվում է 8 ցերեկը մինչև 20 և Մայրաքաղաքում գիշերը 9 ցերեկը մինչև 21 աստիճան տաքություն։ Հանրապետության տարածքում հոկտեմբերի 18-ից 22-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հյուսիսարևելյան 2-ից 5 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը 18-ից 29 աստիճանաբար կբարձրանա։ 5-ից 6 արևելյան շրջաններում 9-ից 11 աստիճանով։ Սյունիքի մարզի Քաջարան քաղաքում այս գիշեր 3:30-ի սահմաններում սկսել է ձյուն մաղել՝ մոտ 5 սանտիմետր, թեև արդեն ձյունը հալվել է և արևը ժպտում է քաղաքին։ Այժմ մեկյանակայն լուրաշխարից։ Ֆիլիպինների բնակիչները պատրաստվում են Լանդո թայֆունի մոտենալուն։ Երկրի նախագահն ավելի վաղ հայտարարել էր, որ որոշ ռեգիոնների բնակիչներ պետք է պատրաստ լինեն տարհանմանը։ Թայֆունի պատճառով հնարավոր են հորդարատ անձրևներ, նաև ջրհեղեղ։ Նրա խոսքով մոտավորապես 6 միլիոն մարդ պետք է տարհանվի։ Օթերևութաբանների կանխատեսումներով թայֆունի ժամանակ քամու արագություն հասնելու է 180 կմ ժամարակության, բայց թայֆունը դանդաղ է շարժվում, ինչի հետևանքով տեղումները կարող են երկար տևել։ Այս թողարկման համար այսքանը, ես ձեզ մաղթում եմ արևային բարձր տրամադրություն։ Ցտեսություն։